Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում, Սևան համայնքում և տարածաշրջանի գյուղական համայնքներում հունիսի 8-ին իրականացվեց համապետական հերթական շաբաթօրյակը։ Մաքուր Հայաստան ծրագրի մեկնարկից ի վեր Սևան համայնքում արդեն անցկացվել են մի քանի համապետական և լրացուցիչ համաքաղաքային շաբաթօրյակներ։ Հերթական շաբաթօրյակին նույնպես գրանցվեց ակտիվ մասնակցություն։ Շաբաթօրյակը կազմակերպված անցկացնելու նպատակով համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանի հանձնարարականով քարտեզագրվել է համայնքի ողջ տարածքը։ Ըստ տեղամասերի նշանակվել են պատասխանատուներ, իրականացվել են իրազեկման աշխատանքներ, ուղարկվել են ծանուցումներ, նախապատրաստվել է անհրաժեշտ տեխնիկան։ Վաղ առավոտից Սևան համայնքում մարդիկ ջանասիրաբար սանիտարական մաքրման աշխատանքներ են սկսել իրականացնել իրենց տարածքներում, որին մասնակցել են Սևանի մանկապարտեզների, մշակույթի կենտրոնի, գրադարանի, արվեստի դպրոցի, մարզադպրոցի և համայնքապետարանի, ինչպես նաև համայնքում գործող պետական ու մասնավոր ընկերությունների, կազմակերպությունների, հաստատությունների աշխատակիցները, համատիրությունների սեփական սեկտորի բնակիչներ։ Մաքուր Հայաստան համապետական շաբաթօրյակին ակտիվ մասնակցել են նաև Սևանի տարածաշրջանի Ծովագյուղ, Սեմյոնովկա, Նորաշեն, Չկալովկա, Լճաշեն, Վարսեր, Գեղամավան, Ծաղկունք, Դդմաշեն, Զովաբեր գյուղական համայնքներում։ Բոլոր գյուղերում իրականացվել են ամրացված տարածքների մաքրման աշխատանքներ։ Շաբաթօրյակներ են իրականացվել և մաքրվել են գյուղերի դպրոցների, մշակույթի տների, մանկապարտեզների, բուժամբուլատորիաների, եկեղեցիների, հուշարձանների, մատուռների, գերեզմանոցների, Սևան Գավառ, Սևան Դիլիջան, Սևան Երևան ավտոճանապարհների եզրային հատվածները։ Առավել ուշադրություն դարձվեց հանգստյան գոտիների, լողափերի, անտառամերձ հատվածների այն շրջակայքին, որտեղ մարդիկ հաճախ են խմբերով այցելում, զանազան խնջույքներ կազմակերպում իրենցից հետո թողնելով աղբակույտեր և աղբի զանազան մնացորդներ։ Շաբաթօրյակի օրը գերծանրաբեռնված է աշխատել Սևան համայնքի կոմունալ սպասարկում և բարեկարգում ՀՈԱԿ-ը, որի աշխատակիցները ամբողջ օրվա ընթացքում իրականացրել են աղբահեռացում։ Սևան համայնքի որոշ վայրերում շաբաթօրյակի միջոցառման համատեղ իրականացվել է նաև ծառատունք։ Յուրաքանչյուր բնակիչ ինքն է պատասխանատու իր տարածքի մաքրության համար և պետք է հետևի իր շրջակա տարածքը մաքուր պահելու տարական կանոններին։ Սևանը բոլորիս հոգացության կարիքն ունի և մասնակցելով շաբաթօրյակին ապահովում ենք մեր համայնքի ներկայանալի տեսքը։ Աննա Պողոսյան, Արգան Պողոսյան, Սևանի STV1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։